Ողջույն Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարի եթերում ձեզ հետ Ինես Մխիթարյանն է, դիտեք մեր այսօրվա թողարկմանը։ Փորձել եմ ամեն ինչ։ Ծաղկի ֆլորիստ որպես, մինչև վարսահարդար եւ մատնահարդար։ Ես կյանքում շատ ակտիվ մարդ եմ, բայց հրաձգությունը հանգստություն է պահանջում։ Մասնագիտությամբ հոգեբան Արփինեն զինվորական ամուսնու աշխատանքի պատճառով ապրել է Հայաստանի տարբեր քաղաքներում եւ գյուղերում որոշ ժամանակ, նաեւ Մոսկվայում։ Նրա ստեղծագործական միտքն ու ձեռքի շնորհքը օգնել են արագ ադապտացվել եւ հաջողության հասնել։ Պատրաստ։ Պատրաստ։ Ես մի ձեռքը դուր, ինձ ես նայում, որ չընկնեք։ Կականերներ լցենք մեջը, դեռ ես եք ցենք մեջը, կարող ես գնալ պակա։ Դեռ մանկուց եմ սովորել գործել, տատիկս է սովորեցրել գործել, բայց երբևէ չեմ պատկերացրել, որ գործելը մի օր կդառնա ինձ համար գումար վաստակելու աղբյուր։ Պատահականը ինչ ստացվեց, երբ էլի Մոսկվայում էինք եւ ծաղկի սրահում էի աշխատում, պատահական գլխավոր դիզայները բերեց մի փոքրիկ այսպես գործած կատվիկ եւ շատ այսպես ոգևորված պատմում էր այդ կատվիկի մասին, տես ինչ լավն է, ինչ սիրուննա, այ որ մենք էլ ունենայինք սրահում այսպիսի խաղալիքներ, շատ ավելի հետաքրքիր քիր կլիներ փնջերի հետ այդ խաղալիքները ներկայացնելը, ու այդտեղից սկսվեց։ Իսկ հիմա որ ձեռքն եմ բռնել։ Սաղ ձեռքը, հա՞։ Մասնագիտությամբ հոգեբան եմ, էլի ոնց որ իմ կյանքը, էլի դժվար եմ ընտրել այդ մասնագիտությունը, որովհետև սկզբնական շրջանում սովորել եմ բժշկական համալսարանում 3 տարի սովորելուց հետո խնդիրներ առաջացան, մի փոքր ֆինանսական, ընտանեկան ֆինանսական։ Մի տարի տարեկետում վերցնելուց հետո հասկացա, որ չէ, դեռևս չեմ կարող շարունակել, ու տեղափոխվեցի մանկավարժական համալսարանի հոգեբանության ֆակուլտետ։ Չեմ փոշմանել, որ այս մասնագիտությունն եմ ընտրել, որտեղ հասկացա, որ ինքը շատ մոտ է բժշկությանը, ու իմ 3 տարիները բժշկական սովորելու ինձ հիմա շատ-շատ օգնում է այս մասնագիտության մեջ։ Չէի ուզի ասել, որ թափառական կյանք չէ, այլ ուղղակի անընդհատ տեղափոխությունների մեջ ենք եղել, եւ մինչ առ այսօր այդպես էլ շարունակվում է իմ կյանքը։ Ամուսնանալուց հետո առաջին վայրը, որտեղ ես եղա, դա Խաչիկ գյուղն էր։ Դրանից հետո տեղափոխվել ենք Վայք, Վայք քաղաք, հետո Եղեգնաձոր, հետո Գորիս, հետո Մոսկվա, հետո նորից վերադարձ Սիսիան քաղաք, Երևան եւ կրկին Գորիս։ Այժմ Գորիսում ենք ապրում։ Ճիշտն ասած, այն որ այստեղ Հայաստանում արդեն հասել էի որոշակի աստիճանի, ունեի ինչ-որ դիրք հասարակության մեջ, ինձ արդեն ճանաչում էին, ընդունում էին որպես մասնագետի, ու հետո հայտնվում ես մի վայրում, որտեղ բոլորի նման հավասար ինչ-որ մեկն ես, անգամ ինչ-որտեղ հայ լինելով, մի բան էլ հելը իրենցից ցածր, ասեի, որտեղ դժվար այն ամեն դեպքում օտարներին ընդունում, մի քիչ դիսկոմֆորտ էր, բայց իմ կարծիքով պետքա ցանկ, եթե ուզում ես, որ քո կյանքը ինչ որ դրական դասավորվի ու ինչ որ դրական արդյունքի հասնես, պետքա ամեն ինչի մեջ ինչ որ մի լավ բան տեսնես։ Չեմ ընկճվել, գտել եմ այլ տարբերակներ աշխատանքի, եւ դա ինձ օգնել է այնտեղ հեշտ հարմարվելուն։ Ինձ օգնել է իմ ձեռքի շնորհքը, փորձել եմ ամեն ինչ, ծաղկի ֆլորիստ որպես, մինչև վարսահարդար եւ մատնահարդար։ Լարված աշխատանքից հետո, երբ ես տուն եմ գալիս, 2 շարք գործելը ինձ օգնում է, որպեսզի ես մոռանամ բոլոր հոգսերս, եւ այդպես հանգստանում եմ, կարող եմ գալ տուն, մի փոքր գործել, հետո նոր գնալ պարկել քնելու։ Երեխաների հետ եմ երբեմն նման աշխատանք տանու,
ձերքի աշխատանքն է, ինքը նաև մոտորիկայա զարգացնում։ Շատ փոքր եմ եղել, երբ կորցրել եմ տատիկիս, եւ ափսոսանք եմ զգում ամեն անգամ, ափսոսում եմ, որ չհասցրեց ինձ սովորեցնել գործ գործել։ Հիմա արդեն պատվիրատուներս մեծ մասամբ իմ ընկերներն են, Facebook-յան ընկերներս են, մայրիկիս ընկերներն են, հանուն հայկականի էջում, այնտեղից էլ եմ պատվերներ շատ ստանում։ Հիմա մենք գտնվում ենք գործընկերություն և ուսուցում ՀԿ-ում, որտեղ ես աշխատում եմ որպես հոգեբան։ Այստեղ անցնում իմ օրվա մեծ մասը, կարելի ասել, դպրոցից հետո աշխատանքը շարունակվում է այստեղ։ Սկզբնական շրջանում, երբ աշխատանքները դեռ նոր էինք սկսել Արցախից տեղահանված բալիկների հետ, նկատվում էր, որ նրանց մոտ կան լարվածություն, դժվար են հարմարվում նոր միջավայրում, բայց արդեն մոտ 1 ամիս աշխատանք ենք տանում իրենց հետ, նշեմ, որ մեծ փոփոխություններ կան, ավելի ինքնավստահ են դարձել, ավելի ինքերասեր, իրենք են նախաձեռնող, դարձել են ավելի համախմբված, առաջ թե իրենք միայն իրենց փոքրիկ ոնց որ թիմերն էին ստեղծել, արցախցի բալիկներով առանձնացած, հիմա ավելի հեշտությամբ են ինտեգրվում նոր միջավայրում ու ավելի հեշտությամբ են շփվում նաև տեղացի բալիկների հետ։ Կարծում եմ դա մեծ արդյունք է։ Հիմա մենք գտնվում ենք համագործակցության կամար ԲՀԿ-ում, որը տարեցների ցերեկային խնամքի և աջակցման կենտրոն է հանդիսանում։ Ես այստեղ նույնպես աշխատում եմ որպես հոգեբան և նշեմ, որ իմ ձեռքի աշխատանքների այդ տաղանդը այստեղ շատ պետք է եկել տարեցների հետ աշխատանքում։ Կարող եմ ցույց տալ մի քանի աշխատանքներ, որ տարեցները այստեղ իմ ուղղությամբ կարողացել են գործել։ Իրենք դա մեծ սիրով էին կատարում, շատերը իհարկե գիտեին գործել, կարծես թե վերհիշում էին իրենց այդ հմտությունը, իսկ շատերն էլ ցանկություն արտահայտեցին նոր սովորել։ Ես մեծ սիրով ստանձնեցի այդ։ Համալսարանական տարիներին, երբ Էլմիրա Կարապետյանը սկսեց զբաղվել հրաձգությամբ, նրան ամեն կողմից ասում էին, թե պրոֆեսիոնալ սպորտ այդ տարիքում չեն սկսում։ Ի հեճուկս բոլոր քննադատություններին նա 1 տարի անց ոսկե մեդալների էր արժանանում տարբեր մրցույթներում։ Իրականում հրաձգությամբ զբաղվելու համար պարտադիր չի դու ունենաս այն հատկանիշները, որոնք որ պետք են սպորտում, որովհետև օրինակ ես կյանքում շատ ակտիվ մարդ եմ, բայց հրաձգությունը հանգստություն է պահանջում։ Ես համբերատար չեմ, բայց գրակելու ընթացքում ինձանից համբերատար մարդ երևի չեք ճանաչի, ու ինքն սպորտաձևն է, որ չի հարցնում տարիք, չի հարցնում սեր, չի հարցնում քաշ, նույնիսկ տեսողությունը կապ չունի, որովհետև ես օրինակ վատ եմ տեսնում, բայց գրակում եմ։ Այդ ամենից բացի պետք է նպատակասլաց լինես, առանց դրա ոչ մի բան չի լինում, ինձ թվում է այս կյանքում, պետք է մաքսիմալ երազող լինես, մաքսիմալ մեծ երազես, որ հասնես այդ երազանքներին։ Հայաստանի առաջին մեդալը երևի եղել է մի 3 ամիս հետո, երբ որ պարապում էի, ոսկի է եղել, ու դրանից հետո միշտ ոսկի է եղել։ Հայաստանում եղել է, որ արդեն բարձր արդյունքով եմ ոսկի վերցրել, եղել է 6 ամիս հետո, երբ դարել եմ սպորտի վարպետ, իսկ Հայաստանում այդ ժամանակ սպորտի վարպետ աղջիկ չկար ատրճանակ գրակող։ Դրանից հետո սկսել եմ գնալ արդեն արտերկիր մրցումների։ 2017 թվականին եղել է առաջին միջազգային մեդալս, այսինքն մոտ 4 տարի պարապելուց հետո։
Եվրոպայի առաջնություն առաջի մեդալը այս տարի եմ հենց վերցրել, բայց ինձանից առաջ շատ վաղուց մեդալ էլի չեր եղել Եվրոպայի առաջնությունից։ Չի տեսել։ Այդտեղ հարցնում էին, որ վախնալու է, որ կինդ կրակող է ու ոնց ես վերաբերվում դրան։ Չէ, ասում է, ակտուալ բան հումորը արդեն սովորել է, էլ չի վախենում։ Ասացի։ Նախ շատ կարևոր է, ում հետ ես ամուսնանում, եթե ամուսնանում ես, ու շատ կարևոր է ճիշտ ժամանակ ամուսնանաս այն ժամանակ, երբ որ դու պատրաստ ես, ոչ թե երբ որ բոլորը կողքից ասում են, որ արդեն ուշ է։ Եթե դու սիրում ես տունը նստել, խնդիր չկա, բայց եթե դու ակտիվ մարդ ես, պետք է գտնես նախ այն մարդուն, ում հետ դու կարաս ակտիվ լինես նաև ամուսնանալուց ու բալիկ ունենալուց հետո։ Ինքը տեսնում է, որ ես գտել եմ ինձ հենց ստեղ, ինքը տեսնում է իմ տաղանդը, որովհետև չես կարող ասես, որ ես ամեն ինչ ուղղակի աշխատասիրություն է, կա նաև տաղանդ, կա աշխատասիրություն, կա բախտ, այդ ամեն ինչը իրար հետ համադրվել է։ Ինքը տենում է, որ հրաձգության մեջ ես երջանիկ եմ, հետևաբար չի խանգարում ինձ։ Եթե դու վերաբերվես, որ ընտանիքը ու սպորտը կամ ընտանիքը ու գործը անհամատեղելի են, իրականում հենց տենց էլ լինելու է։ Ոնց վերաբերվում ես կյանքին, տենց քո կյանքը ընթանում է։ Ունեմ 3 բարձրագույն կրթություն, սկսել եմ սպորտով զբաղվել 19 տարեկանում, ինչը այդ ժամանակ համարվում էր աբսուրդային, որովհետև 19 տարեկանում ասում են, որ պրոֆեսիոնալ սպորտ չեն սկսում, որտեղ հաջողությունների չես կարա հասնես, արդեն տարիքդ շատ մեծ է, դու մտնում ես հրաձգային ու դուրս փակվում ես, դու քո կյանքը թողում ես դռնից այն կողմ, դու մրցում ես մենակ ինքդ քո հետ, որովհետև ես այն հազվագյուտ սպորտաձևերից է, որ կարևոր չի սուդյան, կարևոր չի ինչ-որ տեխնիկան։ Մեզ մոտ զասուդից ասվածը հրաձգության մեջ չկա։ Եթե դու արել ես քո արդյունքը, ուրեմն դու ես հաղթել։ Ուխ։ Ըստի, վсё։ Միջազգային մրցումներն են պատմում, 50-ից 100 հոգի կանգնում է կրակագից, բոլորը իրար հետ ունեն ժամ 15 րոպե, բոլորը պետք է կրակեն, ամեն մեկը 60 կրակ։ Դրանից հետո, երբ որ վերջանում է, ընտրվում են լավագույն ութնյակը ու գնում են ֆինալ։ Այնտեղ ամեն ինչը զրոյացավ ու դուք նորից 25-24 կրակ կրակում եք արդեն ֆինալում հաղթելու համար։ Օլիմպիական խաղեր չես կարող ուղակի ուզենաս գնաս ու գնաս։ Այնտեղ պետք է կան կրիտերիաներ ու կա ուղակի տոմս, որը խաղարկվում է, օրինակ ամեն մրցումին առաջի 4 տեղը վերցնում է այդ ուղագիրը։ Շահել եմ աշխարհի առաջնության ժամանակ 2022 թվականին։ Տենց հիմա արդեն մի տարի է ունեմ ուղագիր ու մի կես տարուց կգնամ արդեն օլիմպիական խաղեր։ Փարիզ։ Նախ են մարդիկ, ովքեր սպորտով չեն զբաղվում, նայում են քեզ, ծանոթանում են քո հետ ու առաջի կարծիքը իրենց մոտ, որ դու դեբիլ ես, որ սպորտսմեն ես, ուրեմն պարտադիր պետք է դեբիլ լինես, ու դու էլ չես կարա, չէ, ասենց դիպլոմներդ վերցրած, ասենց կայլես կամ չգիտեմ, դու ծանոթանում ես այդ մարդկանց հետ ու նայում ես, որ իրենք քեզ, չգիտեմ, մտածում են, որ դու պրոստը ուրիշ բան չէիր կարա անել, դրա համար սպորտով ես զբաղվել։ Առաջինը, որ հարցնում են, այդ դու սնայպեր լավ կլինես, դու ինչի պատերազմում չես գնում պատերազմ, այդ ամեն ինչը գալիս է հասարակության սխալ ընկալումից։ Ես իմ ձևը ունեմ Հայաստանը ներկայացնելու, ես սիրում եմ, երբ որ ես իմ դրոշը բարձացնում եմ ու Հայաստանը ավելի ճանաչելի եմ դարձնում, այդ իմ տեսակն է, այդ իմ ձևն է, այդ ենա, որտեղ ես լավ եմ։
Դրանից հետո էլ կա մարդկանց ինչ-որ ուրիշ տեսակ, ովքեր նայում են քեզ ու տենց հարցնում են վայ, բա չես աշխատում, այսինքն դու այսքան բան ես հասցնում անել, ես օրինակ չգիտեմ, ընտանիք ունեմ, բալիկ ունեմ, ամեն օր գալիս եմ մարզումների, մեկ էլ ինձ ինչ-որ մեկը տենում է, ասում է, բա դու չես աշխատում, ուզում եմ հասկանամ, որ պահին ես հիմա պիտի աշխատեմ, էլի։ Տենց չէ, չեմ աշխատում, ես սպորտսմեն եմ, ինձ դուր է գալիս իմ մասնագիտությունը ու ինձ թվում է ամեն մեկը պետք է գտնի իր այն մասնագիտությունը, որով ինքը հաճույք է ստանում, որի պատճառով ինքը հաճույք է ստանում ամեն առավոտ զարթնելուց ու հենց դրանով էլ զբաղվի, դրանով էլ գումար աշխատի, դրանով էլ աճի, զարգանա, այդպես, չէ՞։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հետևեք մեզ նաև Ամերիկայի ձայնի օնլայն հարթակներում։ Ամենեն բարիք ձեզ, կհանդիպենք։